Ողջույն, դուք գտնում եք ուրիշ ֆուտբոլ YouTube-յան ալիքում եւ այսօր մենք ներկայ ենք գտնվելու Fastex-ի ընկերության կողմից Փյունիկ ֆուտբոլային ակումբի համար մշակված հատուկ NFT հավաքածուի շնորհանդեսին։ Ինչպես տեսնում եք, իմ հետևում այդ NFT պատկերներից մեկն է եւ այդ պատկերի վրա Արտակ Դաշյանն է, իհարկե կան նաեւ այլ ֆուտբոլիստների պատկերներով NFT-ներ, որոնք մենք այսօր կտեսնենք։ Փյունիկը ծերուն կալբի Fastex-ի ընկերության գրասենյակում եւ ներկա կգտնվի այդ NFT հավաքածուի շնորհանդեսին։ Կան հատուկ NFT-ներ էքսկլյուզիվ հավաքածուից եւ կան generative NFT-ներ, որոնք մի փոքր ավելի մատչելի եւ հասանելի կլինեն նաեւ երկրպագուների համար։ Այդ ամենին մենք միասին կհետևենք ուրիշ ֆուտբոլ YouTube-յան ալիքի այս վիդեոյի ընթացքում։ Դուք չմոռանաք բաժանորդագրվել ուրիշ ֆուտբոլ YouTube-յան ալիքին, միացնել զանգակը եւ դնել լայք։ Տեսնենք թե ինչ NFT-ներ պատրաստել Fastex-ը Փյունիկի համար։ Փյունիկի ֆուտբոլիստները Յուսուֆ Օտոբանջոն, Արտակ Դաշյանը, Հովանես Հարությունյանը եւ Միխայել Կովալենկոն գլխավոր մարզիչ Եղշեմելիքյանի եւ ակումբի ղեկավարների ուղեկցությամբ այցելեցին Fastex-ի գրասենյակ, որտեղ ծանոթացան թե Fastex-ի գործունեությանը եւ թե soft construct-ի անցած ուղին եւ ծառայություններին, որոնք ընկերությունները մատուցում են։ Հյուրերը այցելեցին նաեւ ընկերությունում գտնվող մարզասրահ, որտեղ մարզում են աշխատակիցները, որտեղ Օտոբանջոն անգամ ծանոթ գոլեգաների, ֆուտբոլիստների հանդիպեց։ Fastex-ի վերսի տնօրեն Վահե Խաչատրյանը ներկայացրեց Fastex-ի էկոհամակարգը, դրա հնարավորություններն ու առավելությունները, ինչից հետո նաեւ կարճ ողջունի խոսքով հանդես եկան Փյունիկ ֆուտբոլային ակումբի նախագահ Արթուր Սողոմոնյանը եւ soft construct ընկերության գլխավոր տնօրեն Արմանդ Մինարբասին։ Ներկանային իր խոսքը ըղեց նաեւ Փյունիկի գլխավոր մարզիչ Եղշեմելիքյանը։ Մենք կարողանանք միասին ձեռնարկել ֆուտբոլը եւ նակավաճը։ Ես բախտում եմ ձեզ դուքերում եմ ձեր ուղղությունը, համոզված եմ ուներ ձեր մրցակիցները, բախտում եմ ձեզ հարթակար միշտ մրցակիցների նկատմամբ եւ հաջողություն։ Արդյոք ցոտ տվելուց ուզում եմ հաղթանակ մաղթել մեր բոլոր 4 թիմերին, ակումբներին Եվրոպայում, որովհետև ամեն մեկի հաղթանակը մեր բոլոր սպատիվն է։ Ես ուզում եմ, որ 4 թիմերին զգան այդ պատասխանատվությունը, որ բոլորի ուրախացնի։ Շնորհակալություն, հաջողություն բոլորիս։ Պաշտոնական մասից հետո ֆուտբոլիստները ինքնակրեր բաժանեցին, լուսանկարվեցին հյուրերի հետ, ստացան նվերներ Fastex ընկերության կողմից։ Fastex-ը կշարունակի լինել Փյունիկ ֆուտբոլային ակումբի դիտողային գործընկերը գալիք մրցաշրջանում, բայց համագործակցությունը չի սահմանափակվի զուտ ֆուտբոլային գործունեությամբ, ինչի ապացույցն է նաև NFT հավաքածուի շնորհանդեսը։ Կսպասենք նորությունների եւ նորարարությունների Փյունիկից եւ Fastex-ից գալիք մրցաշրջանում։ Եթե Փյունիկի NFT հավաքածուն կարող եք գտնել այս վիդեոյի նկարագրության հատվածում, անցեք հղման, պտտեք եւ ինչու՞ չէ դարձեք NFT-ներից մեկի երջանիկ գնորդը։ Եվ իհարկե չմոռանաք բաժանորդագրվել ուրիշ ֆուտբոլ YouTube-յան ալիքին, դնել լայք եւ միացնել զանգակը։ Կհանդիպենք մարզադաշտում։